մենք որ Ուկրաինայում Ռուսաստան ՆԱՏՕ հակամարտությանը զուգահեռ ՆԱՏՕ-ի դաշնակիցները կամ ՆԱՏՕ-ամբեր շրջանակները փորձելու են Ռուսաստանի նաև սահմանների ոչ երկակողմ, այլ նաև Հարավային Կովկասում, Արցախում, միգուցե նաև Հայաստանում նոր պրովոկացիաների գնալ և դրդել նոր բախումներ։ Ադրբեջանը փաստորեն հիմա այն ինչ որ անում է, դառնում է քաղաքացիական մարդկանց տեսքով, բայց ակնհայտ է, որ քաղաքացիական մարդը չպետք լինի, դա քաղաքի ծառայությունները կլինեն և կարծեմ նաև նույնիսկ թուրքական է, կամ արժված են թուրքիան սովորած ՆԱՏՕ-ի խոսքերում, փակում է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետությունների միակ ցամաքային կապը։ Սա փաստորեն հումանիտար կատաստրոֆա է, եթե շտաբ այդ խնդիրը չլուծվի։ Ես շատ լավ հասկանում եմ, որ մեր ռուս գործընկերները, մեր դաշնակիցները բավականին խրված են Ուկրաինայում, բայց հասկացեք, որ ես Հայաստանի Հանրապետության իշխանություններից որևէ ուժ չունեմ։ Այս մարդիկ վաղուց իրենց ձեռքերը լվացել են Արցախից, վաղուց։ Հայտարարությունները արևմուտքի օգուտ չեն տալիս։ Արևմուտքի հայտարարությունը, եթե օգուտ տալուց լինեին, այսօր Եվրամիության անդամ Կիպրոսի Հանրապետության 38%-ը Թուրքիայի կողմից օկուպացված չէ լինի։ Եվ ասում ճատը դեպորնա դոքսին կթեսի։ Եվրամիության անդամ երկրի 38%-ը Թուրքիայի օկուպացվել է։ Արևմուտքը ինչ արեց, որ գա հայ ժողովրդին պետք ինչ պետք է անի։ Դրա համար ես կարծում եմ, որ այստեղ մենք ակնկալիք ունենք ռուս խաղաղապահներից, մենք ակնկալիք ունենք Ռուսաստանի մեր դաշնակիցներից, որ դրանք դիվանագիտական ճանապարհով կլինի, համոզելով կլինի, պարտադրելով կլինի, բայց օդ ու ջրի պես անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը ցամաքային կապը աշխատի։ Մանավանդ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ այդ դարչինի կարիտովրի, որո Նիկոլ Փաշինյանը խելով բերձերը բանը հետտավեց, որը պաստակրտում չկար, դրա պահպանությունը ռուս խաղաղապահներին է։ Իմ ակնկալիքը դա է, իսկ ենի շուրանում Ադրբեջանը, դա կարկասվում էր, ապրված են մեր խմբանության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը վերջին 10 օրում, որը 6 անգամ ասում է, որ Ադրբեջանը կարող է Լաչինի, Միջանսկի վրա նոր գործողությունը սկսել։